Խոսում ենք, նկատել եք։ ՔՊ կուսակցության կանոնագրքի, էթիկայի կանոնագրքի 4-րդ կետի խախտում է, նշում է, որ Նայեք ջան, դուք ՔՊ-ական եք։ Դե ՔՊ-ն կորոշի, ինչ գործ ունեք դուք դրա հետ։ ՔՊ-ն կարա իր կանոնագիրքը որոշի։ Պարոն Սիմոնյան, այսինքն դուք ձեր կարծիքը հիմա այդ տեղի ունեցածից հետո որ Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Իմ կարծիքը այն է, որ դա կազմակերպված էր։ Ես գիտեմ դա ում կողմից է կազմակերպված։ Ես վստահ եմ, որ նման դեպքեր, ընտրությունները մենք ինչքան մոտենանք, այնքան շատ է լինելու, գիտեմ որտեղից է ուղղորդված, այսինքն գալ որդեկորույստ անհայտ կորածների, ծնողների, բարեկամների մեջ խառնվել եւ քաղաքական նպատակ հետապնդել, գալ հեռախոսը միացնել եւ հեռախոսի ու նույն տեղից հեռուղիղ եթերով Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահին սեռական բնույթի հայհոյանքներ հնչեցնել, բանա, ոնց է, ես այդ ոնց է ստացվում, ես քաղաքացի չեմ, թե ես, ասենք, Հայաստանի Հանրապետության պաշտոնյա չեմ։ Ես կարծում եմ, որ երկու կամ երեք սուբյեկտ կա, որ կարա դրա պատասխանը տա։ Դա առաջին իրավապահ մարմիններն են։ Եթե իրավապահ մարմինները գտնեն, որ իմ գործողությանը մեջ ինչ-որ բան կա, ես վստահ եմ իրանք կգործեն։ Եթե գտնեն այն կողմի մարդկանց գործողությունների մեջ ինչ-որ բան կա, կարձագանքեն։ Երկրորդ սուբյեկտը դա Հայաստանի Հանրապետության քաղաքացին է, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է։ Իրանք, ես երեկ շատ շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր որ աջակցության խոսքեր էին գրել ինձ, իմ նկատմամբ այդ հարձակումից հետո, ես կարծում եմ, որ նույնիսկ ընդդիմադիր, ամենածայրահեղ ընդդիմադիր կայքերի մեկնաբանությունների մեջ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր գնահատականը տվել է եւ երրորդ սուբյեկտը դա արդեն իմ կուսակցությունն է, եթե իմ կուսակցությունը կգտնի, որ ինչա չի քննարկում, եթե ինչպես Նարեկը հարգելի ասեց, որ ինչ որ խախտում է, խախտում չի, եթե իմ կուսակցությունը հարգելիս, լսեք, ես գիտեի չէ, որ դուք ստեղ եք։ Ես նայում եմ եթերում, Ավինյանից էիք հարցնում, Սասուն Միքայելյանից էիք հարցնում, ես գիտեի չէ, որ մոտենալու եք։ Ես կարա չէ վաղը գա, իրիկուն ուշ գայի կամ խուսափել։ Ես որևիցե խուսափելու բան չունեմ։ Իսկ դուք ձեզ թվում է ես անընդհատ 5 հոգի խոսացածի դեպքում, արի քնար ջան։ Հա, անպայման, բայց Շողիկը վերջացնի, բայց Շողիկը վերջացնի, ասա Շողիկ ջան։ Կուսակցությունը ամեն դեպքում ինչ որ որոշում կա, կքննարկվի կուսակցությունը։ Չգիտեմ, չէ, նման տեղեկություն չունեմ, նման տեղեկություն չունեմ, ես որևիցե բան չեմ կարող ասել։ Այլ Հա ջան, Ռուզանա ջան, ես ձեզ պատասխանեցի, հերիք ա, մեզ դեմ տաք այդ դուք պաշտոնյա եք, դուք բան եք, ազգային ժողովի նախագահ եք, այս հերիք ա այդ դեմ կլինի, ես իմ պատասխանը տամ, դուք ձեր, իսկ դուք ձեր զսպվածությունը, դուք ձեր գնահատականը, ձեր զսպվածության, ձեր մեր հետ շփվելու գնահատականը տեսել եք։ Ես հերիք ա այդ դեմ տաք եւ համարեք, որ կարելի է Ալենին, մյուսին, մյուսին, մյուսին ամեն ինչ բանալ, չի լինելու։ Ես ասել եմ, որ որևիցե մեկը թող չխափնվի մեր դաստիարակությանը, մեր կանոնագրքին, մեր, չգիտեմ, օրենքի նկատմամբ հարգանքին, որևիցե մեկը թող չխափնվի ու կրկնում եմ, սա քաղաքական միավորի կողմից, քաղաքական միավորի կողմից կազմակերպված սադրանք էր, այդ կուսակցության, չգիտեմ անունը ինչ, ես իմ, հա, տեսեք, նույնիսկ անունը չգիտեմ, կազմակերպված, հանգստացի, այդ 3 օրդ կասես, մի մոռացի։ Բանա, 3 օր էր, ես քեզ կհիշացնեմ, ուրեմն իրանք կազմակերպել են եւ տեղի ունեցել է, ինչ որ տեղի ունեցել։ Այլ բան գա չկա ավելացնել։ Գալա գնամ մի րոպե, մի րոպե, մի հատ տենանք 3 օրը ինչ ասում, հետո անցնենք, անպայման քո հարցին կպատասխանեմ, խնդրեմ։ 3 օր է։ 3 օր է ծնողները ազգային ժողովի հենց դիմաց են, մուտքի մոտ ձեզ են պահանջում, ավելին ձեզ անգամ գրություն են ուղարկել։ Ինչու հենց 3, ձեզ չէին զեկուցել ձեր աշխատակիցները այսքան թիկնազորը, Ես մտածում եմ ավելի վատ հարց ես տալու։ Թույլ տվեք ավարտեմ։ Ավարտեք։ Կարող ենք եզրակացնել, որ դուք հատուկ այդ օրը ոտքով որոշեցիք իջնել եւ անձամբ սադրել։ Չէ, չեք կարող, որովհետև նախ ինձ որևիցե մեկը չի պահանջել։ Երբ որ ժամանակին, իսկ ես ձեզ չեմ ընդհատել, չէ, ես ձեզ չեմ ընդհատել, էլի, ես ձեզ չեմ ընդհատել։ Կարող եմ պատասխանել, պատասխանեմ ձեր հարցին։ Երբ որ ծնողները անհայտ կորածների բարեկամները ժամանակին ճանապարհ էին փակել, ես եմ եղել այն մարդը, որ իջել եմ, անկախ նրան, ինձ իրանք իմ անունը չեն տվել, մի քիչ էս կողմ կանգնեք, քնարը ինձ տեսնի։ Անկախ նրանից, որ իրանք իմ անունը չեն տվել, ես գնացել եմ, խնդրել եմ իրանց, իրանք ճանապարհը բացել են։ Դրանից հետո ես երկու լսում եմ կազմակերպել եւ 6 ժամ մոտավորապես այդ լսումները տևել է։ Ներկա են եղել ՀԿ-ների ներկայացուցիչներ, լրագրողներ, ընդդիմադիր պատգամավորներ։ Ես իրենցից ոմանց հետ հեռախոսակապի մեջ եմ։ Իմ գրասենյակը իրենցից ոմանց նաև աջակցում է և խոսում է իրանց հետ և խոսացել է։ Ես չեմ իմացել, որ այդտեղ մարդ ա եղել հավաքված, երբ որ մոտեցել եմ, այո, իմ բանը, կարելի է վերջացնեմ, կարելի է վերջացնեմ, կարելի է վերջացնեմ, կարելի է վերջացնեմ, կարելի է վերջացնեմ։ Դու ուզում ես իմ հետ վիճես, թե ուզում ես ես քո հարցին, եթե եւս մեկ անգամ ստում ես դու, ստում ես դու, ես կընդհատեմ հիմա, ես կընդհատեմ հիմա, կընդհատեմ հիմա հարցազրույցը։ Ես դրա մասին իմացել եմ, երբ որ մոտեցել եմ արդեն և ոստիկաններին տեսել եմ, հարցրել եմ իմ անվտանգության աշխատակիցներին, բա ինչի են, որտեվ նիստերը ավարտվել էր։ Հարցրել եմ, ասել եմ, բա իսկ ինչի են մարդիկ հավաքված, և վերջի վերջո քո ասածի պրոբլեմը կայանում է նրանում, որ ես ընդհարում չեմ ունեցել այդ մարդկանց հետ։ Ես ընդհարում եմ ունեցել, ինձ մոտեցել է կուսակցական, մոտեցել է մեկ այլ կուսակցական և սեռական բնույթի հայհոյանքներ ա տվել։ Այդ մարդկանց և այդ կուսակցականներին մի նույնացրու և պնդի, որ ես դրա մասին իմացել եմ։ Միգուցե կարող էի ենթադրել, կարող էի մտածել, որ կա, բայց այն մարդիկ, ում հետ որ այդ դեպքը եղել է, դրանք որևիցե կապ չունեն ձեր ասած մարդկանց հետ։ Պարոն Սիմոնյան, Խնդրեմ։ ներողություն։ Թեև դուք նշում եք, որ այդ պատին, ահա, ձեզ դեմ չտանք, այդ, որ դուք հանրային պաշտոնյա եք եւ այլն, բայց դուք որպես պաշտոնյա Ազգային ժողովի նախագահ, ներողություն, ավարտեմ հարցը, եթե կարելի է։ Դուք ավելի հանդուրժող պիտի լինեք ըստ էության։ Մենք իհարկե չենք, անընդունելի է հայհոյանքը, որ ձեր նկատմամբ է հնչեցվել, դա չենք արդարացնում, բայց դուք Ազգային ժողովի նախագահ եք եւ ձեզ պետք է հիշեցնեմ նաեւ ձեր գործընկերոջ Վիլեն Գաբրիելյանի հետ տեղի ունեցած միջադեպը, որ նույնաբովանդակ սկանդալի Ընդհանրապես կենտրոնում է նույնաբովանդակ չէ։ հայտնվել եւ Ընդհանրապես նա նույնաբովանդակ չէ։ պատգամավորական մանդատը Ավարտեցիք, կայացրեց։ Այո։ ավարտեցիք։ Ես առավել քան հանդուրժող եմ եւ ես վստահ եմ ձեզանից որևիցե մեկը, որևիցե մեկը չի կարող եւ նույնիսկ աշխատանքի ընթացքում շատ հաճախ ավելի քիչ հանդուրժող եմ, քան կարա լինի։ Եւ ես արդեն պատասխանեցի, որ այդ գնահատականը ընդդիմադիր լրատվամիջոցները չէ, որ պետք է տան եւ փորձեն ինչ-որ իրավիճակից բան։ Այդ գնահատական ասի կտա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կտա հարգելիս, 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 հարգելիս։ Ես ուզում եմ հասկանամ, դա նույնպես SMS-ով եկած հարց ա, թե ձեր անձնական հարցն է։ Ես շնորհակալություն եմ հայտնում։ Այսօր երևաց, որ Ժողովուրդ օրաթերթին SMS-ով ուղարկել էին նյութ, որ դուք տեղադրեք։ Դուք ձեր որակը Պարոն ցույց Սիմոնյան, դուք գնացեք, դուք եք SMS-ով հայհոյանքով ձեր գործունեությունը իրականացնում։ Թքում եք քաղաքացու վրա անպատիժ անում, երկրորդը շարունակությունը։ Դուք եք հանդուրժողը, դուք եք հանդուրժողը։ Ես չեմ զարմանա, ես չեմ զարմանա, որ մի օր դուք սկսեք հայհոյել, ուղիղ եթեր, Ես որովհետև այդ ձեր դաստիարակությունը մակարդակը, չունեմ, պարոն ես եթե Սիմոնյան, SMS ես այդ եկավ, դաստիարակությունը չունեմ։ Ես այդ դաստիարակությունը չունեմ։ Հայհոյել ուղիղ եթեր։ Ես այդ դաստիարակությունը չունեմ։